Ողջույն բոլորին, այսօր պատրաստելու ենք արագ նախաճաշ 5 րոպեում։ Ահա անհրաժեշտ բաղադրիչները, քանակությունը վերցրեք ըստ ձեր ընտանիքի անդամների։ Հարկավոր է համեմը եւ երշիկը կտրատել, քերիչով անցկացնել պանիրը, կոտրել ձուն, համեմել աղով եւ պղպեղով եւ խառնել։ Աճաշի համար հարկավոր է նաեւ սովորական լավաշ հաց։ Թավայի մեջ դնում ենք մի կտոր կարակ, հալեցնում եւ լցնում ենք ձուն։ Թողնում ենք, որպեսզի ձուն մի փոքր եփվի, այնուհետեւ վրան դնում ենք լավաշը։ Եվ շրջում ենք։ Ձուն հավասարացնում ենք լավաշի վրա։ Այնուհետև վրան շարում ենք երշիկը։ Լցնում ենք պանիրը։ Ըստ ճաշակի կարող եք շատ կամ քիչ ըստ ձեր ցանկության լցնել։ Համեմը։ Եվ այսպես մյուս կողմից շրջում ենք հացը։ Տապակում ենք երկու կողմից եւ ահա պատրաստ է մեր գեղեցիկ եւ համեղ նախաճաշը։ Եվ նույն կերպ պատրաստում ենք մնացածը։ Ահա եւ վերջերի հետևորդներ, այսօր էլ այսպիսի համեղ նախաճաշ, իսկ այսօր էլ պատրաստել եմ այսքանը, շնորհակալություն հետևելու համար։